Ավելի այնագիստներ ես երկու իրարից օգտակարծված իրադարձության մասին եմ ուզում խոսել։ Նաև օգտագործենք այս հնարավորությունը իրազեկելու մեր հայրենակիցներին ստեղծված իրավիճակի մասին։ Տեսեք, երկու շաբաթով Արցախում ապրող մեր հայրենակիցները գտնվում են ադրբեջանական սադրանքների տեղեկատվական, քարոշական և հոգեբանական գրոհների ներքո։ Շփման գծի հարակից հատվածներում գտնվող մեծ թվով բնակավայրեր կրակահերթերի, արկակոծության և տարբեր սպառնալիքների ներքո են։ Ադրբեջանական կողմը Արցախի տարբեր բնակավայրերում բարձրախոսների միջոցով կոչեր և սպառնալիքներ է հնչեցնում մեր հայրենակիցների նկատմամբ։ Կոչ են անում մեր հայրենակիցներին թողել Արցախը և հեռանալ։ Հակառակ դեպքում սպառնում են դա անել ուժի կիրառման միջոցով։ Շատերը տեղյակ եք, որ Հայաստանից Արցախ գնացող գազատարը պայթեցված է և 10 օր է, շուրջ 10 օր է մեր հայրենակիցները գտնում են բավականին ծանր վիճակում։ Ըստ էության Արցախում կա էներգետիկ ճգնաժամ և անկախ այն հանգամանքից, որ նշվում է, որ բանակցվում է գազատարը վերականգնելու ուղղությամբ, ադրբեջանցիները որևէ երաշխիք չեն տալիս, որ հետագայում նմանատիպ իրավիճակ չի ստեղծվի։ Բոլորիս համար ակնհայտ է, որ Ադրբեջանի նպատակը Արցախի հայաթափումն է և Արցախի այս պահին հայկական վերահսկողության տակ գտնվող հատվածի նկատմամբ ամբողջության օկուպացիայի իրականացումն է։ Սրան զուգահեռ Հայաստանում իշխող ուժը ներկայացնող տարբեր քաղաքական գործիչներ հայտարարում են, որ իրենց համար քննարկելի է Արցախի հարցը Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում կարգավորելու հարցը։ Սրանք պատահական սայթակումներ չեն, սրանք պատահական հայտարություններ չեն, սրանք բխում են նրա սպառագլխի Նիկոլ Փաշինյանի հատկապես վերջին շրջանում հնչեցած հայտարությունների տրամաբանությունից։ Այսինքն կա զուգահեռ երկու գործընթաց։ Ադրբեջանը մի կողմից ագրեսիայի միջոցով փորձում է հայաթափել Արցախը, Հայաստանի իշխող ուժը իր հայտարարություններով կանաչ լույս է վառում դրա համար։ Այսօր մենք ևս մեկ անգամ հավաքվել ենք այստեղ ոչ ասելու Հայաստանի և Արցախի թուրքացմանը, ադրբեջանացմանը և ևս մեկ անգամ վերահաստատելու մեր այն մոտեցումը, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում և մենք ամեն ինչ անելու ենք դա դուրս տանու համար։ Շնորհակալություն։